Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Դրան չես սկսել որտեղ մապիս Գիտության ինստիտուտի պրոֆեսորը դասախոսա չգիտեմ դրանք պիտի խոսեն Գրականության ինստիտուտի գրականագետը համարսը ունեն ո՞ր ժողովուրդներ որ գրողից ոցնեն չէ՞ որ գրողից ոցնեն իրանք նստած հա մեկում ինտելիգենտ ասում են չի կարելի Թուրքիայի հետ սայա այսինքն վերջին ցես կոկորտը բռնած վերջին շունչը երեք ոնց որ Ջավախյաններ ասում խրխրում այն ժողովուրդը արդեն կոկորտից բռնած այս վիճակում այս մարդը Չի, գիտեք ինչ, մենք էլ չենք խոսելու, ճարտարապետների միության նախագահին եմ զանգում, չէ, իրանք արդման իմաստ չկա խոսելու, դե մարդվում ենք էլ իմաստ չկա, քաղաքենի տականք մտավորականությունն ենք, տականք քաղաքենի վախեցած ողորմելի, չասեք մեծ են, չէ, Չեքի ջանը, մեծերին հասակն առած մարդ են, բանի բացմանն ա, ռեստորանի բացմանն ա գնում, դրա ժամանակը ունեն, Սոսարքյանը մեծ չէ։ Սոսարքյանը մեծ չէ։ Ալվար Պետրոսյան բաց ունենք, Ռազմիկ Դավոյան ունենք։ Հա, դրանք տարիքով չէ։ Հիմա Վերուժան Տեր-Գուլարյանն ունենք, Ալվրցյան ունենք, ունենք, չէ։ Հիմա դես։ Կամ չէ՞ դես։ Հիմա էլի դու ոնց որ անմիջապես շարունակեցիր։ Ես սա եի հենց ասելու, որ մեր խոսքը։ Ուրա, Արքան Դևրիկյան ու՞ր եք։ Բա դուք Արցախյան պատերազմի գնաց գրականության, էդ այնքան թանկ բան, հա, գրականության ինստիտուտի ղեկավարն էլ։ Պարոն Սաֆրացյան, այնքան թանկ բան է արևելագիտության։ Ու՞ր եք, հիմա պիտի իրենց բղավոցը խեղտում են Արցախը։ Չկա Արցախը այս պահի խե, չնից հանգիստ նստել ենք էլի։ Այնտեղ երեխայա ծնվում սառնամանիքի մեջ, սովա, չկա, շաքարավազ չկա, ալուր չկա, թե ինչ է պատահել։ Չի ազում։ Հա ինչ է պատահել։ Հիմա տես, նստած ենք էլի, մենք տակա չէ՞ այստեղ։ Տակա չէ՞։ Դա ի՞նչ է եղել։ Հիմա տես, սա եմ ուզում ասել էլի, որ ես որ ասում էի, թե խոսքը, մեր խոսքը պիտի ուղված լինի։ Գոնե այն հատուկ ենք մնացած մտավորականներին, գրողներին, պատմաբաններին, թե չգիտեմ աստղաբաններին, չգիտեմ ում, ովքեր, գոնե ձեր խոսքը, ոչ թե ասեք ուշ է, ուղե գոնե այն մարդկանց, որոնք սպասում են ձեր խոսքին, դա 3%-ն է, 5%-ն է, բայց դա է լինելու բանակ, դու սերմացում դա է, ինչու եք լրել։ Ինչ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ինչ քաջ էին, բաներ էին խոսում, ինչ քաջ էին, դե խոսեք հիմա, դե խոսեք։ Գիտեք, երբ որ մտնում ես դահլիջ, երբ որ դասախոս։ Մենք էս տականքների անում էլի կարդամ։ Չէ, էս Արսինե Խանջյան, ուր այս բոմժը։ Որտեղա, չէ, անում հենց այդպես ասում եմ։ Արա Վարդանյան առանձին գրել։ Լալա մնացած։ Աշխարհի ամենաբարոյազուրկ երկրի քաղաքացիներն են Կանադայի, չէ՞։ Չէ, էս տականքը թուրքական հեղափոխության պաշտպան, դու տականք ես։ Արսինե Խանջյան, որ գրողի ծոցնես դու։ Հա՞։ Դե արի Արցախը խեղտում ենք, որ ժողովրդին կը բայն այն էծը։ Այն էծը Սերժ Թանգյան, Սատանա։ Բա ուր է Սատանա Արցախ այս վիճակում, այ Սատանա ի՞նչ ես անում։ Անունները գրել ավանը։ Լալա Մնացականյան, գորշ է, բա ի՞նչ է Շուշին։ Այս քիններ, չէ՞ ասում։ Չէ՞, ի՞նչ են ասում այդպիսիներ։ Այդ տականքներ ավելի աստվածային, դիեզերական բան զգացողություն այդ հատվածից։ Ես միշտ ասել եմ, ամենամեծ լույսը որ ճարակում է հայ ժողովրդը, Արարատից են ինքը հզոր մի հատ բան ուներ, Շուշի այդ վարձուկ է վերևը։ Ներողություն, ես ուրիշ բան ունեմ։ Արթուր Մեշյան, բա ուր ես դու։ Ահա, ուր է, ասում է իր Արթուր Մեշյան, ուր է իր աստված, երբ կոտորում է, բա ուր ես դու, ուր ես, մի հատ եր, տես, այդպես մի ասեք, որ ձեզ լսող չի լինի։ Ամիրյան ուր ես, Արամ Սաթյան ուր ես, գրողների միության Միլիտոնյան ուր ես, չգիտեմ, նկարիչների ուր ես։ Լավ, այդ հիմա։ Չէ, ավանական պիտի ասես իրաց։ Չէ, դրանք չեն ասելու։ Հիմա դες ես ինչ եմ ասում, Անժելա։ Ես ինչ եմ ասում քեզ։ Ես այլևս իրանց հետ հույսեր չեմ կապում, անկեղծ ինքս իմ մեջ։ Ես դիմում եմ այն մնացած մտավորականներին, որոնք ասելիք ունեն։ Մի մտածեք, որ ձեր խոսքը շատ քիչ մարդ է լսելու։ Պատերազմը շատ քիչ մարդիկ են տալիս։ Ամբողջ ազգով չեն գնում ճակատ։ Մի քանի հազար մարդ են կրվում, բայց մի քանի միլիոնի համար։ Բայց այդ մի քանի միլիոնը պետք է կանգնեն այդ մի քանի հազարի թիկունքում։ Որպեսզի այդ երիտասարդությունը, այն մեր ազգի այն հատվածը, որոնք դեռևս չեն հուսահատվել, որոնք դեռևս արյուն են տալիս սահմանի վրա, չհուսահատվեն այսուհետ ևս։ Ուր եք, սահման եք գնում առաջ, ոգևորված, դիրքեր էիք գնում, զորամասեր էիք գնում, մտավորականներ, խմբեր, երկիշներ, պատմաբաններ, բա ուր եք, դելի գնացեք սահման, մի քիչ գնանք այդ զինվորների հետ, ապրեն։ Դավիթ Գասպարյան, ես պետականամետ եմ, գրականագետ Դավիթ Գասպարյան, ես պետության կողմն եմ, այն ամենասկզբում, մի որ եմ պաշտպանում։ Բա պետությունը քանդողին,
ձերքը ինչու՞ չես բռնում, եթե պետական ամիտ ես։ Այսօր մարդիկ են եկել, որոնք քո պետությունը քանդում են, քո կրթական համակարգն ու քո գրականությունը ոչնչացնում են։ Դե Թուրքինա գրականագետ, իրացներ տվել են իրաց։ Հիշու՞մ եք։ Սեյրան ասաց, չէ՞։ Այո, նույն Սեյրան Գրիգորյանը գրականագետ, ծպտունը չկա։ Ողորմ էլի են։ Դրա համար Իշխան Սաղաթե Ավետիք Իշխանյանը ճիշտ է գրել, ասում է, բանը ասում, որ մեր տականքը ուրիշ է, ճիշտ է ասել, բայց մեր տականքը այնքան շատ է, մեր տականքը մենակ ուրիշ չի, ոնց որ նժդեն ասել է, մեր տականքը ուրիշ է, մեր տականքը շատ շատ է ասում։ Նայի, գիտես ինչ կա, երբ որ մարդը նեղ վիճակներում է հայտվում, գերության մեջ մահվան սպառնալիքի տակ և տականքության է դիմում, ինչ որ տեղ արդարանալի չէ, բայց հասկանալի է, բայց եթե դու երկրի տեր ես, պաշտոնյա ես, նախարար ես, հաղթած երկրի պաշտոնյա, մտավորական ես, եւ տականկություն ես անում, ան բացատրելի է, այս սա է, որ ուրիշ է, ես, դուք չեք հասկանում, երևի ինչ է կատարվում ձեզ հետ, զզվում եմ, երբ բացում եմ սոցիալական ցանցերը, մտավորականներ, դերասաններ, ուսուցիչներ, դասախոսներ, գիտնականներ, ամեն կարգի մշակութային գործիչներ, սեղանի շուրջ, ուտել խմելու խաշի, սրտ խառնուկ առաջացնող նկարներից սխտորի հոտ, այն օրը մեկը, ով էր գրել էր, արդեն Facebook-ից խաշի ու սխտորի հոտ է գալիս, չգիտեմ ով էր, բայց շատ լավ էր գրել, նող կանք եք առաջացնում, չեք ամաչում դուք, Արցախ է ընտեղ, հոգի է տալիս, հասկանում եք, օր հասական պահի, պետները չի, ասում են, չեմ կարող, էլ չեմ կարող դիմանալ, չգիտեմ ինչ պետությունը քանդվում է պետականամետ։ Սատկած բաներ են, 80-90 տարեկան սատկած են, մեկ ամբողջ բաներ։ Բոլորը լռում են։ Վաղը մյուս